միջազգային ժողովի մասնակիցները եւս մեկ հետեւություն անան, որ կա հարայութ-փաստ, գույցուն ունեն կոնկրետ իրավահարաբերություններ եւ այդ իրավահարաբերությունների անտեսումը դրսեւորվում է հենց Թուրքիայի իշխանությունների կողմից։ Կոչ անեմ մեր գիտնականներին, որ չխորշեն, որ տեսնեն, որ դա ամենևին նոր ցեղասպանություն չէ, որը տեղի ունեցել 20-րդ դարում։ Ցեղասպանությունը ուղված լինելով կոնկրետ ազգի դեմ, կոնկրետ ռասայի դեմ, քրոնական ուղղվածության դեմ, այն ամենայնիվ համարվում է ոչ հրագործություն մարդկության հանդեպ։ Նայում ես անթրոպոլոգիապես, նրանք թուրք չեն, նրանք չեն խոստովանում, թե ինչ են, բայց նրանք նաև սկսում են կասկածի տակ դնել ընդհանուր առմամբ շատերի ինքնությունը։ Եթե պետությունը զգար, որ կա այնպիսի գույքային, այդվում նաև տարածքային պատասխանատվություն, կարծում եմ նա պիտի դրանց համար դաս լիներ ետ կանգնելու։ Քաղաքագիտությունը ցավոք սրտի գալիս է, կարծես թե մերժելու միջազգային իրավունքը։ Դա միջազգային իրավունքով ենք բոլորս հավասար։ Մենք ունենք նաև խնդիր խոսել հասարակության, ոչ միայն նույն Թուրքիայի հասարակությանը։ Շատ կարևոր էր, ինչ ռեակցիա կլինի աշխարհում։ Հետաքրքիր էր, որևէ մեկը չասեց Հայաստան, Երևան, այդ ինչ է կանոն, դա վտանգավոր է։